Ես էլի ուզում եմ ասել, որ սահմանազատված հատվածներում պաշտպանության նախարարությունը ծառայություն չի իրականացնելու սահմանի պահպանության համար։ Սահմանի պահպանության հարցը ամբողջությամբ իրականացնելու են ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը, որտեղ սահմանապահ զորքերի մանդատն է իրականացնել Հայաստանի Հանրապետության սահմանի պահպանությունը։ Այսինքն այդ հատվածում սահմանի վրա մենք պաշտպանության նախարարության դիրքեր չենք ունենալու։ Շատ լավ, պարոն Վարչապետ։ Այսինքն ինչ նկատի ունեմ, այո, կարող է մեր ինքնիշխան տարածքից դիրք դուրս գալ։ Եվ այդ դիրքը դուրս է գալի, որովհետև պաշտպանության նախարարությունը այդ գծի վրա այլևս ծառայություն չի իրականացնելու։ Ծառայություն իրականացնելու է Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը։